2020 թվականի այս օրը ստորագրվել է 44 օրյա պատերազմը դադարեցնելու Երակոում հայտարարությունը։ Պատերազմի ավարտի տարելիցը Երևանում սկսվել է Երաբլուր այցելությամբ։ Զինվորական Պանթեոնում պատերազմում զոհվածների հիշատակին հարգանքի տուրք է մատուցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պատերազմի հետևանքների դրանց հաղթահարման արգելքների և ուղիների մասին հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Արցախի մի շարք շրջաններ ենթարկվել են էթնիկ զտման, իսկ բնակչությունը դարձել է Ադրբեջանի իրականացրած ռազմական հանցագործությունների և զանգվածային ոչրագործությունների զոհ։ 40,000 մարդ զրկվել է տնից և ունեցվածքից, ավերվել են ավելի քան 17,000 քաղաքացիական օբյեկտներ և ենթակառուցվածքներ, հարյուրավոր քաղաքացիական անձինք սպանվել կամ վիրավորվել են, իսկ շատերի ճակատագիրը դեռևս մնում է անհայտ, նշված է հայտարարության տեքստում։ Պաշտոնական Երևանը հիշատակել է Երակոում հայտարարության դրույթների խախտման փաստեր, որ թույլ է տվել Բաքուն, մասնավորապես ադրբեջանական զորքի ներխուժումը Հադրութի շրջանի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերը, ներթափանցումը Հայաստանի ինքնիշխան տարածք, գերիներին չհանձնելը, հրադադարի պարբերական խախտումները։ Անդրադարձ է արվել նաև Երակոում հայտարարությունը խեղաթյուրող մեկնաբանություններին, Բաքվի առաջ քաշած Միջանսկի գաղափարին և այն իրագործելու սպառնալիքների։ Այս ամենը վկայում են, որ Արցախի հայության իրենց հայրենի հողում անվտանգ և արժանապատիվ ապրելու իրավունքի երաշխավորումն անհնար է Ադրբեջանի իրավասության կամ վերահսկողության ներքո։ Արտգործնախարարությունը հավաստիացնում է, որ հակամարտության համապարփակ և տևական լուծումը հնարավոր է միայն ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո խաղաղ բանակցությունների միջոցով։ Պաշտոնական Երևանի դիրքորոշումն է, որ բանակցություններով պետք է հստակեցվի Արցախի կարգավիճակը, ապահովի տեղահանված արցախահայության Արցախի ողջ տարածքում իրենց բնակավայրեր անվտանգ վերադարձը և իրացվի Արցախի ժողովրդի իր բնորանում ազատ ու արժանապատիվ ապրելու իրավունքը, հիմնված ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի վրա։ Նոյեմբերի 9-ի հրադադարի առիթով հայտարարությունը տարածել նաև Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Պաշտոնական Ստեփանակերտն արձանագրել է, որ միջազգային իրավունքի նորմերն արգելում են ճանաչել ուժի սպառնալիքով կամ ուժի կիրառմամբ որևէ տարածքային նվաճում։ Ավելին, ուժի կիրառումը չի կարող չեղարկել միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներից մեկը՝ ժողովուրդների իրավահավասարությունն ու ինքնորոշումը, որն ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության մեջ և այլ հիմնարար միջազգային փաստաթղթերում։ Ստեփանակերտի դիրքորոշումն ամփոփ փոխ է Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորման և տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության հաստատման անկյունաքարը Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքի ճանաչումն է և այն տարածքների դեօկուպացիան, որոնց վրա Արցախահայությունն ինքնորոշվել է և ստեղծել անկախ պետականություն։ Վաշինգտոնը Բաքվին և Երևանին հորդորում է շարունակել և ակտիվացնել իրենց ներգրավվածությունը, այդ թվում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող կամ դրա հետևանքով ծագած խնդիրներին համապարփակ լուծումներ գտնելու համար, ասված է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսի տարածած հայտարարության մեջ՝ հրադադարի Երակոում հայտարարության տարելիցի կապակցությամբ։ «Մեր խորին ցավակցություններն ենք հայտնում անցած տարվա մարտական գործողությունների ընթացքում զոհվածների և վիրավորվածների ընտանիքներին», հայտարարում է պետքարտուղարությունը, կոչանելով վերադարձնել բոլոր մնացյալ պահվող անձանց ապահովել լիարժեք հաշվետվողականությունն անհետ կորածների վերաբերյալ, տեղահանված անձանց իրենց տները կամովին վերադարձը, հակամարտության տարածքներում համապարփակ ականաձերծումը, միջազգային մարդասիրական կազմակերպությունների հասանելիությունը։ Կոչ ենք անում նաև հետաքննություն իրականացնել մարդու իրավունքների ոտնահարումների և միջազգային իրավունքի խախտումների վերաբերյալ
ապահովումների առնչությամբ, ասված է Price-ի հայտարարության մեջ։ Այդ դեպարտամենտը հավաստիացնում է, որ Միացյալ Նահանգները հանձնարու է մնում Հարավային Կովկասում անվտանգ, կայուն, բարգավաճ և խաղաղ ապագայի ապահովմանը։ Նոյեմբերին հրադադարի 1-ամյակի առիթով հայտարարություն է տարածել նաև Ռուսաստանի արտգործնախարարությունը, նշելով, որ պարտավորություններն ընդհանուր առմամբ իրականացվում են և կարևորելով, որ Բաքուն ու Երևանը պահպանում են դրա բոլոր դրույթների հետագա իրականացման և պահպանման հանձնառությունը, Ռուսաստանի արտգործնախարարությունը շեշտում է ռուսական խաղապահ զորախմբի էական ներդրումը իրավիճակի կայունացման գործում և վստահեցնում, որ դա գնահատում են ադրբեջանցի և հայ բարեկամները։ Հայտարարության մեջ նաև ամփոփված է, թե քանի գերի է վերադարձվել երկու երկրներ, քանի փաթեթ քարտ է զեփոխանցվել Ադրբեջանին։ Շարունակում ենք ջանքեր գործադրել մնացյալ մարդասիրական խնդիրների շուտափույթ լուծման նպատակով, այդ թվում բոլոր պահվող անձանց ազատ արձակում, օժանդակություն անհետ կորածների ճակատագրերը պարզելու գործում, զոհվածների դիերի հանձնում և ականապատ դաշտերի հավաստի քարտեզների փոխանցում ամբողջ ծավալով։ Հրատապ է նաև մշակութային կրոնական և պատմական ժառանգության օբյեկտների պահպանության ապահովում, ասված է հայտարարությունում։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը բարձր է գնահատում փոխվարչապետների աշխատանքային խմբի գործունեությունը և անհրաժեշտ համարում կոնկրետ նախագծերի շուտափույթ գործարկումը։ Մոսկվան կարևորում է նաև ԵԱԿ-ի Միսկի խմբի ուղղությամբ ջանքերի շարունակականությունը, առաջին հերթին տարածաշրջանի առջև ծառացած սոցիալ-տնտեսական և մարդասիրական խնդիրների լուծման համատեքստում։ Խոստանում է ԱՄՆ-ի աջակցություն ցուցաբերել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Հանդես ենք գալիս Հարավային Կովկասի երկրների և նրանց հարևանների միջև բարիդրացիական հարաբերությունների ձևավորման փոխշահավետ տարածաշրջանային համագործակցության զարգացման օգտին, հայտարարում է Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչությունը։ Չլուծված խնդիրները պետք է կարգավորվեն, որպեսզի Հայաստանի և Ադրբեջանի ժողովուրդները միասին առաջ շարժվեն դեպի համապարփակ և կայուն խաղաղություն, Թվիտերում գրել է Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Երակոմ հայտարարության ստորագրման առաջին տարվա կապակցությամբ Եվրոպայի բարձրաստիճան պաշտոնյան գրել է. Այսօր հիշում ենք բոլոր նրանց, որոնք զոհվել և տուժել են ավելի քան 30 տարի տևած հակամարտության ընթացքում։ Եվրամիությունը ձեր և տարածաշրջանի կողքին է գրել Տոյվո Կլարը։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի Արցախ կատարած այցը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն անվանել է ռազմաքաղաքական սադրանք, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Հայաստանի պաշտպանության ղեկավարի այցը իբրև Ադրբեջանի տարած առանց թույլ տվության հանդիպումների անցկացումը հայկական իբրև անօրինական գազմավորումների հետ և նրանց մարտական պատրաստվածության մասին կարծիք հայտնել է ռազմաքաղաքական սադրանք է, ասված է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Նշվում է, թե Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը իբր այդպիսով խախտում է ԵՌԱԿՕՄ հայտարարության դրույթները, ձգտում ապակայունացնել իրավիճակն ու ստվեր նետել ռուս խաղապահների գործունեության վրա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն ուղղակիորեն սպառնացել է Հայաստանի պաշտպանության նախարարին և ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Ցանկանում ենք հիշեցնել Հայաստանի պաշտպանության նախարարին իր նախկին գործընկերների և այլ հայ գեներալների ճակատագրի մասին, որոնք հանդես էին գալիս ուտոպիստական հայտարարություններով, նշում է Բաքուն։ Զգուշացնում ենք Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ նման անօրինական այցերի կրկնության դեպքում, ղեկավարվելով Ադրբեջանի օրենքներով, կձեռնարկվեն համապատասխան միջոցներ, սպառնում է պաշտոնական Բաքուն։ Այս ագրեսիվ հայտարարության առիթը պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի նոյեմբերի 6-ի երկօրյա աշխատանքային այցն էր Արցախի Հանրապետություն։ Շուշի մոտակայքում տեղի ունեցած երեկվա միջադեպից մանրամասներ է հայտնել Արցախի դատախազությունը։ Ըստ հաղորդագրության, ադրբեջանցի մի զինծառայող անցել է Շուշի Բերձոր ավտոճանապարհի Շուշի տակ կոչվող տեղանք և ռազենով կրակոցներ արձակել ջրատար խողովակը նորոգող ջերմուխ գոյուղի աշխատակիցների ուղղությամբ։ Ստեփանակերտ քաղաքի 1998 թվականին ծնված բնակիչ Մարտիկ Գերեմյանը գլխի շրջանում ստանալով ռազենային վիրավորում տեղում մահացել է, իսկ Գևորգ Մելքումյանը, Գագիկ Ղազարյանը և Արմեն Սարգսյանը ստացել են ռազենային վիրավորումներ։ Հարուցվել է քրեական գործ ազգային, ռասայական կամ կրոնական ատելության և ահաբեկչության հոդվածներով։
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ու Արցախում Ռուսաստանի խաղապարակելությունը չեն արձանագրել եւ չեն դատապարտել Շուշի կողմից հրադադարի 3-րդ կոպիտ խախտումը, ինչի հետևանքով հայ երիտասարդը սպանվել, իսկ 3-ը վիրավորվել են։ Ընդ որում Արցախում տարածված տեղեկություններով Ստեփանակերտի ջերմուխ գոյուղի աշխատակիցները աշխատանքը սկսել են թե խաղապահների, թե ադրբեջանական կողմի հետ համաձայնեցումից հետո։ Փաստացի Ռուսաստանի խաղապարակելությունը, որը հրադադարի երաշխավորն է, որևէ կերպ չի արձագանքում նոյեմբերի 9-ի հայտարարության տարելիցին կատարված ահաբեկչությանը։ Երեք Արցախի դատախազություն է ներկայացվել հաղորդում, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունների ներկայացուցիչները սոցիալական ցանցում ակտիվություն ցուցաբերող Արցախի քաղաքացուն նույն ցանցի տարբեր էջերով տվել են սպանության հաշվեհարդարի սպառնալիքներ։ Հաղորդումը ուղարկվել է Արցախի ազգային անվտանգության ծառայություն հրադադարական օրենսդրությամբ սահմանված ընթացակարգով քննարկելու համար։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունն այսօր մեկնել է Մոսկվա, տեղեկացնում են նախարարությունից։ Այնտեղ Արշակ Կարապետյանը մասնակցել է նոյեմբերի 10-ին կայանալիք ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը նոյեմբերի 10-ից 12-ին աշխատանքային այցով կլինի Փարիզում, որտեղ կմասնակցի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 41-րդ նստաշրջանին, որի շրջանակում տեղի ունենալու նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի 75-ամյակին նվիրված միջոցառումը։ Արտգործ նախարարությունից տեղեկացնում են, որ այցի ընթացքում նախարարը կունենա երկկողմ հանդիպումներ։ Արարատ Միրզոյանը մասնակցելու է նաև Փարիզի խաղաղության 4-րդ համաժողովի բացմանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը կառավարության նիստից հետո հանդես է եկել հեռուստաուղերձով, անդրադառնալով նաև 44-օրյա պատերազմին, գրում է Անադոլու գործակալությունը։ Նա շնորհավորել է Ադրբեջանի հաղթանակի կապակցությամբ եւ նշել, որ իբր 30 տարի շարունակ Ղարաբաղի եւ Ադրբեջանի այլ տարածքների օկուպացիան դարձել է տարածաշրջանում պատերազմի պատճառ։ Էրդողանը պատերազմի մեջ մեղադրել է նրանց, ովքեր տարիներ շարունակ լռություն են պահպանել եւ գլխավոր պատասխանատու են ողբերգության եւ արյունահեղության համար։ Նա ասել է, թե Անկարան շարունակելու է աջակցել Բաքվին բոլոր հարթակներում, հատկապես այսպես կոչված Զանգեզուրի Միջանսկի հարցում։ Էրդողանը նաև հայտարարել է, որ Կովկասի համար նոր դարաշրջան է բացվել, ինչը հնարավորություն է տալիս Հայաստանին դուրս գալ փակուղուց։ Ըստ նրա, նոր գլոբալ համակարգում Կովկասի նշանակությունն աճելու է և Թուրքիան լի է վճռականությամբ իր ներդրումն ունենալ նրա պայծառապագայի համար։ Թուրքիայի և Ադրբեջանի պաշտպանության նախարարներ Հուլուսի Ակարն ու Զաքիր Հասանովը Բաքվում հանդես են եկել համատեղ Մամուլի Ասուլիսով, տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ Հուլուսի Ակարը հայտարարել է, որ Թուրքիան միշտ պատրաստ է մոբիլիզացնել իր հնարավորությունները օգնելու Ադրբեջանին։ Մենք ընդլայնում ենք զորավարժությունների շրջանակը և օգնությունը Ադրբեջանին, ասել է թուրք նախարարը։ Նա հայտարարել է, որ երկու երկրների գործողություններն ուղղված չեն երրորդ երկրների դեմ։ Այն ամենը, ինչ մենք անում ենք, վտանգ չի ներկայացնում երրորդ երկրների համար, մենք համագործակցում ենք, որպեսզի մեր գործն անենք, լուծենք խնդիրները։ Երրորդը երկիրը, որը լիովին աջակցում է Ադրբեջանին ու Թուրքիային, Պակիստանն է, և մենք երախտապարտ ենք նրան, ասել է Ակարը, որը մեկնել էր Բաքու մասնակցելու այսպես կոչված հաղթանակի օրվա միջոցառումներին։ Իսրայելի խորհրդարանի մի խումբ ընդդիմադիր պատգամավորներ հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու օրինագիծ են ներկայացրել։ Դրա հեղինակներն են Շաս և Լապիդ կուսակցությունների պատգամավորները։ Նրանք առաջարկում են նաև ապրիլի 24-ը հայտարարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել 2022 թվականի պետական բյուջեի նախագծին։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը ակիրճ ամփոփել է նախագիծը, նշել, որ հատկապես կարևորվել է անվտանգային հարցերի կրթական համակարգի որակյալ ենթակառուցվածքների զարգացումը։ ՀՆԱ-ի իրական աճը կանխատեսվում է 7%, 2022-ին պետությունը կծախսի 2 տրիլիոն 190 միլիարդ դրամ, ինչը 10.3%-ով ավելի է 2021-ի համեմատ։ Նաև նվազեցվելու է պետական պարտքը, ՀՆԱ-ի նկատմամբ 63%-ից իջնելու է 60%-ի։
Պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովը արդեն սովորական դարձած օրակարգով այսօր քննարկել է մեկ հարց՝ Հայաստան Դաշինքի պատգամավոր Արթուր Ղազենյանի թեկնածությունը հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Հանձնաժողովը 11-րդ անգամ չի ընտրել Ղազենյանին։ Այնուհետև հանձնաժողովը որոշել է նաև այս ձգձգվող հարցը ներառել լիագումար նիստի օրակարգ։ Նիստին առաջին անգամ մասնակցում էր Արթուր Հովանիսյանը փորձագետի կարգավիճակով։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյան ազատվել է պաշտոնից իր դիմումի համաձայն, այս մասին նա տեղեկացրել է Facebook-յան իր էջով։ Վարչապետի մամուլի քարտուղարի պարտականությունները կատարելու ընթացքը լի էր Հայաստանին բաժին հասած դժվարություններով, չնայած ամենին փորձել եմ հավատարիմ մնալ այն արժեքներին, որոնք դրվել էին 2018-ի հեղափոխության հիմքում, գրել է Մանե Գևորգյանը։ Նա շնորհակալություն է հայտնել վարչապետին համատեղ աշխատանքի համար և ներողություն հայցել բոլոր նրանցից, որոնց հույսերը չի արդարացրել այդ պաշտոնը։ Դատարանը 3 բավարարել է պատերազմական գործով մեղադրյալ հրաձգային գումարտակի հրամանատարի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդությունը, տեղեկացնում են գլխավոր դատախազությունից։ Ըստ հաղորդագրության, նա հրադադարի Եռակողմ հայտարարությունից հետո հրաման է ստացել մարտական հերթապահություն կատարելով ապահովել Հադրութի շրջանի 5 քաղաքեր տեղամասի արևելյան սահմանի թվով 12 մարտական դիրքերի անվտանգությունը, սակայն դեկտեմբերի 11-ից 12-ը տեղի ունեցած մարտական գործողությունների ընթացքում այդ դիրքերն անցել են Թշնամու վերահսկողության տակ, 11 զինծառայող հայտնվել է շրջափակման մեջ, որոնցից 9-ը զոհվել են, 2-ը գերեվարվել։ Այս հիմքով կալանքի միջնորդությունը 1 անգամ մերժվել էր, դատախազությունը դիմել էր վերաքննիչ, գործ ուղարկվել է նոր քննության, դրա արդյունքում միջնորդությունը բավարարվել է։